Բարև ձեզ, հետ Անժելա Թովմասյանն է, մենք Հայլի ակումբի YouTube-յան էջում ուղիղ եթերում ենք, իմ հյուրն է հոգեբան Իրա Ծատուրյանը, բարև ձեզ Տիկին Ծատուրյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը։ Շնորհակալություն, որ հրավիրեցիք։ Ինչպես միշտ շատ հետաքրքիր է լսել ձեզ, հետևել ձեզ, երկու մեծ հանրահավաք տեղի ունեցավ, պատերազմից հետո մի քանի անգամ առիթ ունեցել է վարչապետը, հրապարակային ելույթ ունենալու, լայվերով ավելի շուտ, եւ կառավարության նիստի ժամանակ, բայց այս անգամ իրեն իրավունք վերապահեց հրապարակ դուրս գալ, հանրահավաք հրավիրել եւ իրեն բնորոշ ոճով մի շարք այսպես թեզեր ասեմ, լոզունգներ ասեմ, տարածել։ Ինչ եք առանձնացնեք, ինչ էր փորձում անել վարչապետը, այդտեղ ինչքանով կար ավանտյուրա մանիպուլյացիա, հատկապես ինչն էր նկատելի, խնդրեմ։ Իհարկե մենք հիմա էլի ապրում ենք շատ ծանր ժամանակներ եւ ես կարծում եմ պատերազմը ավարտելուց հետո, որ իմ աշխատանքը կավարտվի նրանով, որ ես պատերազմից եկած թե զինվորների, թե որդեկորիս մայրերի հետ միայն կաշխատեմ, հիմա ավելացավ նաեւ այս տագնապի տատանումների վիճակը, երբ որ շատերը հենց ես հիմնվում եմ ինչը որ ասում, ես հիմնվում եմ մարդկանց հետ աշխատելու վրա, ոչ թե ինչ որ միայն հեռուստատեսությունից եմ վերցնում եւ անում եմ եզրակացություններ, այլ այն ինչը որ օրեկան, այսօր ես ունեմ մի կին ձեզանից հետո է նա գալու, որի տղան գնաց եւ չվերադարձավ, փակ դագաղով նա իրեն թաղել են եւ երեխային թաղել են եւ հիմա ինչ է այդ կնոջ հոգում կատարում, մանավանդ որ նա տեսնում է այս ամեն ինչը, դա անասելի է եւ իրեն երբ որ ես հարցնում եմ, ինչ կմտածես, որովհետեւ այդ կարգի մարդիկ ինձ համար այսօր ամենակարևոր մարդիկ են, որովհետեւ այն վիշտային կորուստը, որոնք ունեցան եւ իրենց մասին, չգիտես ինչի արդեն ոչ ոք չի խոսում, նա ասում է չեմ նայում ոչ մի բան։ Այսինքն նա բացարձակապես կորցրել է իր անվտանգության, որը որ շատ կարևոր է, անվտանգության զգացումն է նա կորցրել եւ արդեն իր որդին չկա, որը 20 տարեկան էր եւ ոնց է, չէ՞, տղա երեխա ունեցող մայրը, սովորական հայկական մայրը նա մտածում է, որ դա իր պաշտպանն է լինելու, օրդերից փոփանքն է լինելու, պահողն է լինելու եւ այլն եւ այլն։ Չկա այդ բոլոր բաները։ Նա պետք է ադապտացվի այս կյանքի մեջ, ինքը առանց իր բալիկի։ Հիմա այդ մարդկանցից, ինչի ես այդ նախերգանքը արեցի, այդ մարդկանցից են հիմա կազմված, թե այս թե այն կողմի, չէ, այս կողմի աչերի, ասենք թե այսպես ասեմ, չէ, աչերը, որտեղ այսինքն չգիտեմ, աջուձախը չգիտեմ ոնց ասեմ, ոչ նիկոլականներ չէ, այս մայրերից կան եւ այո, կան եւ ստեղ եւ կան այնտեղ, եւ ծնողներից եւ մենք հիմա հաթա դրա մասին կխոսենք, եւ ամուսիններից կան այդ մայրերի եւ հայրերից կան այդ երեխաների եւ ստեղ եւ այնտեղ, երկու տեղերում։ Եվ հիմա ինչ է տեղի ունենում, տեղի է ունենում բախումը, տեսեք մեր վշտի բախում եղավ, նույնիսկ, որովհետև մենք պետք է մեր վշտի մեջ, մենք պետք է ընդունենք այդ ամեն ինչը, եւ ես ինչ եմ տեսնում այդ երկու հանրահավաքներից հետո, երբ որ մոտենում են երեք News-ով էր այդ նյութը, մոտենում են այն մարդկանց, ովքեր որ կանգնած են հրապարակում եւ ցույց են անում, որ իրենց որդիներին կամ դիակները բերեն կամ ովքեր որ դե չգիտեն, չէ, ովքեր են պատան եւ այլն, ասում են եկեք այս հանրահավաքները չանենք, որ մարդիկ սկսեն աշխատել։ Ուրեմն ինչ է ստացվում, հանրահավաքը խանգարում է աշխատելու, այդ աշխատանքը պիտի 24 չէ, 25 ժամ, 26 ժամ օրեկան պետք է կատարվի։ Հենց սկսվեցին, ինչը սկսվեց հակասությունները, ինչը սկսվեց ամբիվալենտությունը, որի մեջ մենք արդեն 2.5, հեսա 3 արդեն չկես, հեսա 3 տարին լրանալու, որովհետև մենք չգիտենք ինչը լսենք, սկզբից ելույթի մի բան ենք լսում, ելույթի կեսին ուրիշ բան ենք լսում, ելույթի վերջին բոլորովին այլ բան ենք լսում եւ չենք հասկանում որտեղ ենք մենք, երբ որ մենք լսում ենք, որովհետեւ ամեն մեկ այո, ես իրանուց ոչ մի դրամապանակական չկա, ես ուղղակի, բայց այնուամենայնիվ դեր ընկոնդրել շարունակում է ճակատագրերի ոչ միայն մարդկանց ճակատագրերի եւ երկրի, այո, երկրի կա։ Այսինքն այսպես ասենք, հրապարակում իր ելույթը սկիզբ, մեջտեղ, վերջ,
Ոչ մի տրամաբանական բան։ Չէ, ինքը գիտեք ոնց որ իմ մոտ ճիշտ ասած այն տպավորությունա կարող է ես սխալվեմ, իհարկե ոնց որ ցանկացածս, ոնց որ այդ ելույթը իր համար ով որ գրում է, նա մի բան է գրում, նա հետո ոգևորվում է, այդ բանը ասենք թե կարդում է, ոգևորվում է ու բոլորովին այո, նա հետո նա հիշում է ինչ էր ստեղ գրած, նա իմ մոտ անընդհատ այդ տպավ ճիշտ ասած առաջին օրերից կար եւ ոչ մեկի համար գաղտնիք չի, որ ես 18 թվականի ապրիլի սկզբից արդեն զգում էի, որ ինչ որ զգում էի, որ իմ ազգի վրա ինչ որ բան է գալիս, այնպես է զգում, որ էլ չասած։ Մի խոսքով, հիմա մենք փաստորեն ինչ ունենք, մենք ունենք Այսինքն Ծատուրյան, հստակ է, որ ինչ որ մի բան այնուամենայնիվ իրենք գրում տալիս են։ Գիտեք իմ մոտ այդ տպավորությունը, այո, թեզեր անպայման այնուամենայնիվ տալիս են։ Դա չի կարող դա այդպես չլինի, որովհետև ցանկացած վարչական մարդը նա պետք է որտեղ նա պետք է նաև ունենա, հա, ինչ որ բաներ պետք է ունենա, որը պետք է նայի, որ հանկարծ չսխալվի, երբ որ լավ չի նայում, դա դառնում է Իսկանդերի նկատմամբ եղած սխալներ։ Դա դառնում է հիմա ուղղակի չեմ ուզում իր սխալները թվարկել, որովհետև կստացի, որ նա ինձ համար Լև Տոլստոյը չի, որի սերիակար, հա, որ ես жизнь замечательных людей, որ ես պետք է ուսումնասիրեմ ամեն մի իր ասածը, դա ինձ համար բան չի, ես ուղղակի արձագանքից իմ այցելուի տեսնում եմ, թե ինչ է տեղի ունեցել եւ ինչքանով է մեր ազգը վատանում է նույնիսկ այս ժամանակ, երբ որ ասում է թող ինքը մնա, հասկանում եք, որովհետեւ ինքը ինչի է ժամանակվա, նա մտածում է ասում է գոնե իր զավակին նա հույս ունի, որ նա զավակին կբերի, նա հույս ունի, որ նա վախենում է, որ իրեն կարող է այդ թոշակները, որը գրված են, ամեն մի զոհվածի համար իրենք պետք է նպաստներ ստանան, շատերը վախենում են, որ չեն ստանա։ Այդ օրը այո, շատերը սպասում են դրան, այո, նրանք դրա համար ասում են, այդ ոչինչ որ միջև մաչի տնտվել, ոչինչ որ դրա համար տեսեք ինչ մանիպուլյացիա, նա չի տալիս, որ մարդիկ շարունակեն, բայց դա 4 ամիս է անցել։ Այդ սուտը ինչքան ժամանակ 3 տարի երբ ճակատագրի խաղալով այդ սուտը տարածում է։ Հիմա 4 ամիս եւ $170 միլիոն, դա կարելի է չի մի անգամից կազմակերպել։ Ինչի մասին է խոսքը։ 4 ամսվա մեջ $170-ից ինչքան էր հասնում այդ մարդկանց։ Դա շատ հանգիստ դրա համար իրանք իսկ հայ մարդը ինչ է սիրում, հայ մարդը ոնց է ապրել ամբողջ իր կյանքը, թուրքը որ գալիս էր, ասենք թե ուզում էր բանաներ, հա, այս մի գյուղը որ վերացնում էր մարդկանց, ասում էր, վայ սուս մնանք երևի մեր մոտ չի։ Այ էլի այդ մենք մեր մոտ տենց են մի տեսակ ոնց որ չի ձևավորում, մեր մոտ չի ձևավորում այդ քաղաքացիական հասարակության տարերը, դա մեքով է գալիս, եթե ես չէ, ապա ով, հա, դա մեր մոտ չի ձևավորում եւ ճիշտ ասած, այդ տեսեք բոլորը հոգեբանություն են ուզում, բայց հոգեբաններ չէ, պետք է աշխատի մի մարդու հետ, որը իր մեջ գրում է այդ քաղաքացիներն է, դա կապ չունի գյուղաբնակ է թե ինչ է, այդ բոլոր բաների, այսինքն մի մարդու հետ, որը ինքը ինչ որ մի հատ աստիճան է բարձրանում իր զարգացման մեջ եւ արդեն հոգեբանի ես ուղղակի դասում ցանկացած այցելուի դեպքում, հա, եւ հոգեբանի աշխատանքը կարող է շատ ավելի արդյունավետ լինի, իհարկե դեպքերի համար չեմ ասում, որ ասենք թե ինչ-որ պատերազմի կամ ցույցերի հետ կապված ինչ-որ խնդիրներ են լինում։ Դրա համար մենք հիմա ունենք այս վիճակը, որը շատ ծանր վիճակ է եւ որը որ նաեւ ինչը ունենք, մեր մոտ հիմա ձևավորվում է նաեւ, որովհետեւ երկու կողմերն էլ մի տեսակ ոնց որ հաղթանակի չեն հասնում։ Մեր մոտ ձևավորվում է երրորդ ինչ-որ մի խումբը, որը ոչ մի բան ոչ ուզում է լսի, ոչ ուզում է մասնակցի։ Շատ են իրենք։ Ես ստատիստիկա չունեմ, բայց ես հասկանում եմ, այդ են գալիս նրանցից, որոնք համ աչերին են հարել, համ ձախերին, արդեն սկսվում է հիասթափություն բոլորից, հա, բացի նրանց մենք հասկացանք, որ հիմա շատ մարդիկ չեն մասնակցում, որովհետև իրենք սպասում են նպաստների, օգնությունների, օժանդակությունների, նաև ուղղակի հոգներ են։ Այո, իրենք այո, որովհետև դեռ այդ գումարները տալիս են շատ ուշուշ, շատ քիչ, չգիտեմ, ես էլ չգիտեմ դա ինչ կարելի է, ես չգիտեմ դա ոնց կարելի է բնութագրել։
մայրերի հարազատների, բայց անհարմար է իսկում դրա մասին խոսել։ Չէ, բայց դա այսօր մենք դա փաստ ենք ունենք դրան։ Եվ գիտեք, ես չեմ կարող, ախր ամբողջ խնդիրն է, որ պետությունը պետք է երաշխավոր լինի, նա պաշտպան պետք է լինի։ Ես չեմ կարող այդ մայրերի մասին ոչինչ բան ասել։ Նա գոնե իր, ասենք թե նա ունի բացի իր այդ որդուց, որը զոհվելը, նա ունի նաև 3 փոքր որդի, եւ իր համար գոնե այն որդին, որ պետք է այդ գումարը աշխատել եւ բերեր ընտանիք, իր համար կարեւոր է շատ այդ գումարը, հա, որ նա այն մյուս երեխաներին ապահովի կամ իր օրդերության երկու կոպեկ տոնի։ Դա հասկանում եք, դա այս մեր ստրկային մտածողության մեջ դա նորմալ է։ Դա դու չես կարող այդ կնոջը ստրկային հոգեբանության մեջ, ստրկային վիճակի։ Այո, իհարկե, դա որովհետև նա ուրիշ նպաստել չի կարող։ Նա իրան պետությունը գարանտ չի կանգնում, չէ՞։ Կամ էլ տեսեք այդ նպաստները, որը որ տրվում է ընտանիքին, այդ օժանդակությունը, նա ժառանգիր դա չի կարելի։ Տեսեք ինչ բաներ կան։ Անվտանգության հարցը շատ կարևոր է, հա, կարծում եմ, եւ պատմական հիշողությունը եւ մոտ ապագայի հիշողությունը մեզ հուշում է, որ կարևոր հարց է անվտանգության հարցը։ Իհարկե։ Հիմա Արցախը թեթև ձեռքով այս իշխանությունների հանձնվեց, հա, մեծ հաշվով այդպես մի փոքր ինչ որ մաս է մնացել։ Լսում ենք այսպիսի բաներ, դե Արցախը բերել իմիջիալոց այս այլանդակ իշխանությունների իշխանության ներկայացուցիչների այսօրվա մեծ մասի իրենք դրանք կրողներն են այս թեզի, որ բերը պետք է ազատվել դրանից եւ այլն։ Դժգույն քաղաք, շոշել։ Չեն թաքցնում դա։ Հիմա ինչպես իրենց հաջողվեց, տեսեք, սովորական մարդը մտածում է, չէ, Արցախը ասենք բոլոր մարդիկ խելամիտ մարդիկ մի կողմից պատմական հիշողություն, մի կողմից խելամիտ մարդը հասկանում է, որ Արցախը մեր համար դարպաս էր։ Ինչքան տալիս ես, այնքան դու մոտեցնում ես քեզ, չէ՞, թշնամուն։ Հիմա դու մոտեցրել ես քեզ, հասել է Սյունիք, բայց հիմա լսում ես մարդիկ պարզ է, հիմա Սյունիքում եթե ինչ-որ բան գնաց, գալիս հասնելու են քեզ։ Ինչպես է հաջողվել մարդկանց մեր տան ներարկել, որ միջևում ասում են, դե ոչինչ, բեռներ գնաց, ասենք բացատրում ես, որ քո տղան հիմա գնացել է, չգիտեմ, Վարդենից Սյունիք ես իր տեղը տարել, շատ ավելի մոտ է թշնամուն։ Թշնամին կարող է, այ ինչպես է իրենց ինչպես հաջողվեց այս 2-3 տարվա ընթացքում մտցնել այդ այլանդակությունը մարդկանց մեջ։ Ուրեմն ոնց եմ ես մտածում բարդ հարց է եւ ինքը ունի մի քանի մակարդակի պատասխան, հա։ Ոնց եմ ես ինքս մտածում, իհարկե այս կարգի բաները դու ոչ միտեղ ոչ կարող ես կարդալ, միայն կարող ես ինքդ քո փորձի վրա հիմնվելով եւ գիտելիքների վրա հիմնվելով վերլուծես։ Նախ ստեղ գալիս է ամբողջի հոգեբանություն կոչվածը, երբ որ ամբողջը իր դե մենք արդեն բոլորը դրա մասին գիտենք, երբ որ ամբողջը անհատորեն, դա նույնիսկ դպրոցում դասարանում է երևում, հա, երբ որ դասարանը որ միասին են լինում, փախնում են, բայց որ երեխաները առանձին են լինում, իրենք դասից չեն փախնում, հա, դա գալիս է իրար վրա նայելով։ Երկրորդը ինձ թվում է այդ երկրորդը ամենակարևորն է մեր իրավիճակում ստեղծված։ Կան մարդիկ, որոնք ընդունում են իրենց սխալները, կան մարդիկ, մենք այո, իսկապես մենք հիշում ենք, որ այդ ցույցերը, որոնք 18 թվին են, ոչ ոք ոչ մեկին գումար չէր տալիս, ոչ ոք ծեծերով այդ ցույցերին չէր բերում, ոչ ոք վարչական աշխատողներին չէր ստիպում, բոլորը ինքնական աղանդավորական ուժեր, որ հրահանգում էին պիտի գնաք, օրինակ ինչ որ այդպիսի ուժեր են ասում 200,000 հետևորդ ունի 30,000։ Այո, այդ մենք մի քիչ առանձին կխոսենք։ Ես հիմա ուզում եմ սա ավարտեմ, բան անեմ։ Հիմա ուզում եմ ասել համենայն դեպս նույնիսկ այդ աղանդավորները իրենք որ գնում են, իրենք համարում են, որ այսինքն դա իրենց որոշումներ գնալը։ Հիմա շատերը խելքը գլխին զանգվածը հայ ազգի հասկացա, որ սխալվել է։ Եվ ընդունում է սխալը։ Դա այն զանգվածն է, այն մարդն է զարգանում, որը ընդունում է իր սխալը։ Որտեղ մենք չենք կարող չսխալվել, մենք պետք է սխալվենք, ուղղակի ի տարբերություն։ Կարևոր բան է, հա, նորից ասեք, այն մարդն է զարգանում առաջ գնում, ով ընդունում է, որ նա սխալվում է։ Բազմաթիվ մարդիկ, ովքեր որ հիմա գնում են Բաղրամյան, հա, իրենք հասկացել են, որ իրենք սխալվել են, հիմա իրենք ընդունում են իրենց սխալը։ Կան մարդիկ, որոնց հիմա զոմբի են անվանում, կան մարդիկ, որոնք սխալները չեն ընդունում, իրենք մնում են նույն կարգի մեջ եւ իրենք համարում են, որ հիմա ստեղ արդեն չգիտեմ, ասում են դուք ռուսամետ եք, դուք պուտինական եք եւ այլն եւ այլն։ Ստեղ արդեն իրենց հարց է տալիս, իսկ ինչ է ավելի լավ լինել, եթե մենք ընտրության առաջ ենք կանած, պուտինական լինենք, թե սորոսական լինենք։
Ստեղ արդեն այդ հարցն է գալիս, չէ, որտեղ մենք ինքնուրույն մենք հասկացանք, որ մենք ինքնուրույն արդեն չենք կարող լինել։ Մենք պետք է ինչ որ մեկին այն լոզունգները մեզ լսողները երիտասարդ են, բայց 88 թվականին ասում են մենք ջերմուկով երկիրը կպահենք։ Մենք վերջապես հասկացանք, որ մենք ջերմուկով երկիր չենք կարող։ Ջերմուկը արտադրվում է, բայց ջերմուկով երկիրը չի պահում, հա, երկիրը պահում է շատ ավելի ուրիշ բաներով, եւ որի մասին մենք հիմա պետք է հիմա տեղը չի մենք ասենք թե դա ինչ որ բաների էկոնոմիկի բաների մասին խոսել։ Դրա համար էլ այսպես ազգը նաեւ էլի պարակտվեց։ Մենք вообще սիրում ենք պարակտված ապրել, հա, մեր բոլորին առաջվա կուսակցությունները, հնչակյանները, ռամկավարները, դաշնակները, հա, այո, դա մենք որովհետեւ ես աղա, դու աղա, մեր աղա, ով աղա, մենք այդ սիրում, մենք բոլորը սոլիպսիստ ենք, սոլիպսիստ բառը գալիս է սոլո բառից, այսինքն մենք միանձնյա ենք, այո, մենք ենք որ կանք, հա, նույնիսկ ես չեմ կասկածում, որ ժամանակ այդ խմբավորումները, որ ասենք թե մարդիկ միանում են իրար, հետո եթե ասենք թե գալիս են ինչ-որ տեղ են հասնում, արդեն պարակտումները սկսվում են, հա, մենք այդ մենքը մեր մոտ էլի քաղաքացիական հասարակության դա տարերից է, մեր մոտ չի ձևավորում, դե դրա համար ստանում ենք այն ինչը որ ստանում ենք եւ այսօր ազգը պարակտված է ցույցերին հիմա արդեն այն ինչը որ փնովում է 18 թվին, նույն ձևով ցույցերն են, հա, մարդիկ կան, որոնց ասենք թե գումարով են ուղարկել, ավտոբուսներ են նստացել ուղարկել աշխատանքից բաց են թողել։ Շատերը մենք գիտենք, որ աշխատանքից դուրս են գալիս մարդիկ, որովհետև չեն ուզում կամակատար դառնալ, եւ փաստորեն որքան որ զարմանալ չի, փաստորեն նույն մեթոդներով են առաջ շարժվում եւ որը ոչ շատ ցավալի է, հա, այս ներկայիս իշխանությունը եւ ուր է դա բերելու ես չեմ հասկանում, նաեւ էլի չեմ կարող դրա մասին չասել, ուրեմն տեսեք ես խոսեցի սխալը ընդունողի մասին, չէ, սխալը, որը որ գնում է զարգացման։ Ես հասկացա, որ ներկայիս, հա, այդ մարդիկ ովքեր որ կառավարության մեջ են, թե որտեղ են, իրենց սխալները չեն ընդունում։ Իրենք համարում են, որ այդպես էլ պետք է լիներ, չէ։ Այսինքն պիտի 10000 մարդ հա, բայց սխալ ընդունողը Նիկոլի ելույթից նման բացկացի, չէ, բոլորովին, չէ, նա ինչ անում, նա ասում է ներողություն, նա հիշեց այդ երևի այդ բաներ գրողները, նա երևի հիշեց Ելցինը ոնց ներողություն խնդրեց, դա իհարկե երիտասարդ մարդիկ դա չեն հիշի, դա 2000 թիվներ, երբ որ Պուտինը պետք է գար եւ դա նոր տարուց առաջ էր անմիջապես 31 դեկտեմբերի իր ելույթը դա այնպիսի ելույթ էր, որ ամբողջ նախկին Սովետ միությունը լաց էր լինում, հա, երբ որ Ելցինը ներողություն խնդրեց, բայց նա ներողությունը խնդրեց եւ գնաց։ Նա ներողություն խնդրեց եւ գնաց, որ Ռուսիա ասած «Не тем будь помянут», այսինքն դրանով ինչ չհիշես, հա, եթե ես սխալ եմ անում, այստեղ ներողությունը ինչի համար է խնդրվում, ինչի խնդրել, եթե վերցրված է այդ բանը, հա, որը դե նաեւ ասենք թե այն մարդիկ, որոնք ապարատներում աշխատում են, իրենք խո ասենք թե ամբողջից ավելի լավ գիտեն պատմությունը եւ տարբեր աղբյուրներից են հաստատ օգտվում, որպեսզի կարողանան եւ դրա համար էլ ներողությունը որ ինչ խնդրվեց Ինչի համար։ Չի ձեզ համար ինչի։ Չէ, դե հենց դա ուղղակի ինքնանպատակ էր կարծում։ Չէ, դա ուղղակի այն էր, որ էլի այդ զոմբի կոչված զանգվածը, հա, որ ասի, վայ, տեսար, վայ, ոնց ուզվեց, ինչքան, այո, ինչքան ճիշտ է, բայց եթե դու խղճահարության ես, ուրեմն դու չես կարող ղեկավար լինել։ Որտեղ ղեկավարներին չեն խղճահարում, ղեկավարը պիտի պիտ լինի, ղեկավարը կարող է լաց լինի անհայտ զինվորի մենակ շիրիմին ծաղիկ դնելիս, ես տենց եմ պատկերացնում, ոչ թե ասենք թե ես ինչ-որ մի բանը կարող է լավ չեմ Այսինքն ես նման խեղճ եմ, աղքատ եմ, անզոր եմ, երևի, հա, որ ինքը կամ էլ, ստեղ մի հատ ուրիշ էլ վարկած կա, որ մտքովը ցանցib, ինքը արդեն հոգնել է այս ղեկավարելուց, ինքը արդեն ինքը հաճույքով կգնար, ինքը արդեն հոգնել է, իր անվտանգությունը, հա, չէ, իր շրջապատը երևի ասում է, որ չէ, դեռ հրը պիտի մնան, կամ էլ իրանք ոնց որ ասած, իրենք դեռ ունեն ինչ-որ անելիքներ ունենք։ Դուք ունեք, որ Նիկոլ Փաշինյանը սիրով կհեռանար։ Իմ մոտ դա մտքովս անցավ։ Իսկ ընտանիքի անդամները Տիկինը, որ ասում են մեծ դերը, ինչ դերակատարում ունի Տիկինը։ Տիկինը երևի ինքը ավելի, ինքը երևի ավելի
զգոն է, քան ամուսինը, Զգոն է։ ամուսինը ավելի էմոցիոնալ է եւ ինքը ամբիվալենտ է եւ իր իսկ ինքը ավելի մի տեսակ ոնց որ այդ ղեկը ձեռքին ավելի պահի, իմ ու դա այդ տպավորությունն է, որ ինքը ավելի ինքն է հսկում այո, համ իրեն է հսկում եւ երևի դա ուղղակի ենթադրություն է եւ դե ես ճիշտ ասած չեմ սիրում ենթադրությունները ինչ որ բարձրաձայնել, որտեղ դա ընդհանրապես ենթադրություն է եւ դա իմ զգացածն է, իսկ իմ զգացածը չի կարող 100% անոր ճիշտ լինի, բայց նաեւ փորձը ցույց է տալիս, որ մի բան որ մտքովս անցնում է, ինչ որ դրա ինչ որ մի հատ շորշոպը կա։ Ինքը հասկանում է, որ այն մանիպուլյացիան նախքին ասելու դեր աշխատում է եւ դրա համար ելույթում էլի ամեն ինչ բարթես նախքիների վրա։ Դե բայ իհարկե դա դեր աշխատում է, իրենք ինքը այնքան լավ է մտցրել մարդկանց մեջ, հա։ Դե ինքը նաև այդ կարմիր գիծ է դառնում նախկիններով, չէ՞ նայեկա, նախկինների սխալներով, նայեկա, բայց իրան այո, նա հիմա իրան արդեն հակաճառում են, հակադրում են, որ բայ 3 տարվա ընթացքում արդեն 3 տարիների ընթացքում կարներ մի բան անել։ Որ մարտի 1-ի մեղավոր հանցագործներից, կարևոր հանցագործներից մեկը ինքն է, ինչու՞։ Որտեղ կա դատական որոշում, չէ, բայց դոկումենտալ կադրեր կան, որը ցույց է տալիս, ընդ որում ինքը հետո կեսով նստել դուրս է եկել, ինքը 3 տարի իշխանության է, խոստացավ մարտի 1-ը բացահայտել, 3 տարվա ընթացքում 0 արդյոք ոչինչ չկա։ Քանի հարգված մարդիկ գնացին եւ նստեցին այդ բաները, հիվանդությունները ձեռք բերած, իսկ դրա պատասխանը ով է տալու, իրենցից ներողություն խնդրում են։ Չէ, մարդիկ ինքը մնում է թիվ 1 հանցագործներից մեկը մարտի 1-ի, բայց դուք տեսեք ինչպես է իրեն հաջողում, հա, 10 մահ է եղել այդ օր եւ չեմ ասում ինչքան վիրավորված բաներ, ոստիկաններ եւ այլն, դա շահարկելու մանիպուլյացիա, հա, բայց ինքը ավանտյուրայել, ճիշտ է, բայց դա ինքը չի ընդունում, եւ չխոսել, ասենք 10000 զոհ 15։ Ճիշտ է, բայց նա դրանից հետո գնացել նստելա, չէ։ Ասում եմ, իր հանցագործ լինելը դա ապացուցվել է, առնվազն դատարանում։ Այո, դա եւ նա նստելա, չէ, հետո նա ներում է ստացել, որովհետեւ ամնիստիա է տեղի ունեցել, չէ։ Ինչի մասին է խոսքը։ Բայց դե հենց այդ է մանիպուլյացիա, տեսնում եք, էլի այդ մարդկանց կարողանում է։ Այո, նա կարողանում է եւ բոլորը ասում են, որովհետեւ այդ բանի հոգեբանությունն է, հետո գիտեք ինչ է աշխատեց։ Երբ որ նա ցույցերի ժամանակ ես իհարկե ցույցերին մասնակից չի, բայց այն ինչը որ նայում է հերոստատեսությամբ, այ էլի մեր ազգի համար այդ պերմանենտ լավ կյանքի բաներն էր, հա, որ ասում էր, որ մենք այդ հեքիաթ, որ շատ լավ կյանք ենք ունենալու, հա, հեղափոխության լոզունգները դա ինչ է, վերցնենք 17 թվի հեղափոխությունը, որը ես բավականին լավ ուսումնասիրել եմ, էլի հոգեբանության տեսակետից, հա, այսինքն դու հիմա ժողովուրդ վատ ես ապրում, այ մենք հիմա կհաղթենք, տես ինչ լավ ես ապրելու, այսինքն հիմա դառնալու է, չգիտեմ, երջանկության, չգիտեմ ինչ գագաթնակետների մեջ ես ապրելու։ Առանցքում այն էր, որ նա ով լավ է ապրելու, հիմա ինքը վատ կապրի։ Դա իբրև երկրորդ բանը, դու, որտեղ նա մասային է ողում, չէ, որ դու հիմա վատ ես ապրում, դու ռամիկ ես, դու հողը քրտինքով ես ջրում Հայաստանում ջրի խնդրեմ մենք միշտ ունենք, այ հիմա դու լավ կապրես, դրա համար այրանք բոլորը կպատժվեն, այդ ինչ է լինելու։ Բայց մենք տեսնում ենք, որ փաստորը նետել է շատ հետաքրքիր, որ ուշագրավ, որ այն նույն օլիգարխները իբրև թե ինքը դրանց դեմ պայքարում է, հիմա բոլորը այդ դրանցից առնվազն 5-ը դարձել են իր աջակիցները, եւ այդ մարդիկ այդ իբրև թե օլիգարխներից ճնշված մարդկանց բերում են հարավակի։ Այո, абսուրդ է հասկանում եք, ինքը գալիս է այնտեղ ում դեմ պայքարելու։ Իրեն թելադրողի ում որ ամբողջ է այսպես մանիպուլյացիաների։ Ես դա իմ մտքով չեր անցել, շատ լավ միտք, այո, դա ուղղակի հիմա ես տեղ ծիծաղում եմ, բայց դա լաց լինելու բան է իհարկե, այո, իսկապես այդ բանը կա, դե որովհետև ինքը ինքնուրույն չի կարող լծակները պահել, նա պետք է հասկանում եք, դա որ երրորդ անգամ ես ինչ եմ նկատում, երիտասարդ ժամանակ ես շատ ասենք թե տարբեր
ծրագրերով աշխատել եմ եւ գիտեմ, ասենք թե ծրագրերով աշխատել եմ մենք ունենք կրթական կազմակերպություն եւ դու ծրագրի մեջ պետք է այդ բանը գրեր, հայտը գրեր, թե դու ինչի համար ես այդ դրամաշնորհը ուզում եւ այլն եւ այլն։ Հիմա իրանք այդ դոնոր կազմակերպությունները, իրանք եւ մեր դա միշտ վիճաբանություն էր դոնորը հետ։ Ինքը տալիս էր իր ուղղությունը։ Այ դու այսպես պետք է անես։ Բոլորովին հաշվի չառնելով մեր ներկա, ասենք թե Հայաստանի վիճակը, հա, որ ասենք թե մեզ պետք է կրթությունը տալ, ոչ թե նրա համար, որ ասենք թե սեռական այդ ժամանակ, հա, ես 25 տարվա բան եմ հիմա ասում, ոչ թե սեռական դաստիարակության կամ ինչ-որ մի բան է, ավելի պետք է գումարները տալ, որ ճանապարհները կառուցվեն, որ դպրոցները ավելի պատերազմից հետո շատ ծանր վիճակում էր։ Եվ իրենք ուղղակի դիրեկտիվաներ էին տալիս, ոնց է պետք։ Հիմա նույնը եղավ ինձ թվում աստեղ, որովհետև քանի որ այստեղ պատվեր է եղել, հա, եւ այդ գրողները այդ պատվերը, թե բելարուսական օրինակը, թե վրացական օրինակը, ինքը լրիվ նույն բանով է գրված եղել, իրենք հաշվի չառան, որ մերը իսկապես ուրիշ է։ Հայերի հետ շփվելը դու այդպես սխեմատիկ, ոնց որ Ուկրաինայում արեցին, դու չես կարող։ Եկին ծադուրան, բայց հետևում ենք ակնհայտ է այդ պատվիրատուները, ես չգիտեմ, այստեղ եթե նախկինում ասում էինք Սորոս արևմուտք բան, հիմա շատ ավելի ցցուն է դարես, որ ամենպես թուրքական ձեռքագիրը ակնհայտ է, հա, որ պատվիրատու այո, դեմս Նիկոլ Փաշինյանի պատվերներ են, հա, շարունակում իջեցնել։ Էպիսի տպավորություն է, որ իրենք, օրինակ մեզանից շատ ավելի լավ են ճանաչում մեր ժողովրդին։ Դուք կպատկերացնեիք, որ ինչ որ մի տահաս, ինչքան էլ որ ասեն դա, չգիտեմ, Նիկոլի վկաներից է, պարզվեց, որ ինքը իր դերասաններից է, անհաջող որ մատուցող է աշխատում, մեկ զինվորական հագուստ է հագնում գալիս այնտեղ, մեկ թիկնազորի, հիմա ինչ որ քաղաքացու, ասենք հայտարարել է թող 3-4 օրը հանրահավաք, չգիտեմ, նկատել եք թե ոչ, սոցցանցերում պատտվում էր դա, YouTube-յան էջերում էր կա, թող գան, մոր ու ման ու մորթեն, սպանեն, ավիրեն, ինչ ուզում են անեն, լավ կանեն, որ գան թուրքեր անեն, միայն թե նախկիները չգան։ Այո, այդ բաները, դե հենց է դա այդ պատվերները, եթե մենք մեր ասկի մեջ ինչ-որ բան էր, հիմա դրան չգիտեմ ինչ պիտի անենք, չէ՞, բայց այդ մարդը այդ ստահակ Անժելա ջան, այդ հիմա ժողովուրդը, որ ասեցի արդեն ձևավորում այդ երրորդ խումբը, արդեն հոգնել են, արդեն չեն էլ խորանում։ Մարդիկ, օրինակ համար ինձ որ ես ասեմ, թե ձեր մոտ եմ գալիս ելույթ, ինձ ասում են հավես ունես, բայց եթե ես չանեմ, ով պիտի անի։ Բայց մարդիկ բոլորը հետաքրքիր է անվտանգության անձնապես այդ վախը չունեն իրենց որ արդեն բնազդային բանը որ տեսեք օրինակ համար ես մի բան ասեմ ուրեմն երկրաշարժի ամսի 13-ի երկրաշարժի օրը շատ մարդիկ այդ բանը հա այդ գոնությունը չկորցրած տներից դուրս թռան լիքը մարդ մնաց տանը յան ինչ կլինի Դա, այո, տեսեք նույնիսկ այստեղ արդեն սեփական անվտանգության այդ նույնիսկ զգացումը, այն որ ասենք թե դե 88 թվականին հա այդ մեծ ավերիչ երկրաշարժի ժամանակ ամբողջ Գյումրին դուրսը նստած, հա, Վանաձորը դուրսը ոչ ոք շենք չէին ռիսկանում, ինչքան ավելի զգոն են, չէ՞, անվտանգության զգացումը այդ վերմակներով պատատված, դա իհարկե մի սարսափելի երևույթ է եւ ես հետո բավականին երկար աշխատել եմ, հա, թե երեխաների, թե մեծահասակների հետ երկրաշարժ։ Այս երկրաշարժից հետո արդեն հոգնել ենք մենք։ Մենք հոգնել ենք ուղղակի։ Եվ ճիշտ են աշխատել մեզ, դաշնամին ճիշտ է աշխատել։ Ինչ-որ էլեմենտներ մենք գուցե բացի թշնամուց մեր ազգը գիտեք ինչ ունի, մեր ազգը մի տեսակ ոնց որ պատմական հիշողությունն է կորցնում։ Հենց մի հատ մեկը գալիս է, ասում է լավ կլինի, ինքը այն երեխայի նման հավատում է, ոնց կարող է դա շարունակվել, նա եկավ փաստորեն փաստ չունենալով անդր ասեց լավ կլինի։ Եվ բոլորը միլիոնանոց միտինգներ արեցին, ասեցին վայ շիշ լավ, ինչ որ մեկը եկավ ասեց լավ, բայց ես այն ժամանակ ինչ էի ասում, ասում եմ ժողովուրդ, որպեսզի դուք հոգեբանական շատ ծանր վիճակում չհայտնեք,
եկեք մի հատ համբերենք, տեսնենք, մի կես տարի թողածնի, տեսնենք ինչ ա լինում, բոլորովս ասենք բրավո, որ դու եկել ես։ Դուք հասկանում եք, այստեղ այդ բանը մենք չունենք։ Մեր մոտ դա այս դարերի մեջ դա չձևավորվեց։ Ով եկավ ինչ ասես, մենք սկսում ենք հավատալ։ Հետո ինչ ա տեղի ունենում։ Դա կոչվում է հոգեբանության մեջ ֆրուստրացիա, հա։ Այսինքն հիասթափության համարյա թե այդպես է թարգմանվում, հա, մենք սպասում ենք, որ ինչ-որ մի բանը լավ լինի, մեր սպասածը բոլորովին չի լինում, մենք արդեն այդ անտարբերությունը մեզ սկսում է պատել այն աստիճանի, որ երկրաշարժի պահից էլ մենք տնից դուրս չթռանք եւ բակերում չնստեցինք։ Այդ աստիճանի արդեն այստեղ արդեն դա շատ իմիջիալոց, դա շատ ծանր բան է այսօր, հա, որ մենք դրա հետ Շատ ունենք։ լավ, մի քանի հարց ունեմ, ցավոք սրտի շատ ժամանակ չունենք, բայց ուզում եմ խոսել։ Ասում եմ, որ ինքը դուք էլ նկատեցիք, որ ամոթի զգացում չունի եւ շիզոֆրենիայի դրսևորումներ կա որպես հոգեբան։ Այդ երկու թեմայի հետ կապված եւ երրորդ հարցը ինչու լաց եղավ։ Էլի ուզում եք խղճահարություն առաջացնել։ Դե գիտեք ինչի վերաբերում է իր դիագնոզներին, ես իբրև հոգեբան իրավունք չունեմ դիագնոզի մասին խոսելու, որտեղ դա բժշկական բան է, բայց չէ, բացի գաղտնիք լինելուց դա պետք է հետազոտվի, պետք է բան անի, մենակ հիմնվել ասենք թե արտաքին ինչ որ բաների վրա, ես չեմ կարող, որ դա իր բժիշկը կիմանա, նա ինչ դեղեր է անդրում, ինչ վիճակում է եւ այլն, բայց որ ինքը ամբիվալենտ է, այսինքն երկակի է, հա, մեկ էս կասի խոսքը կփոխի, մեկ են կասի խոսքը դա ակնհայտ է, որ այդ կարգի մարդկանց հետ օրինակ եմն ինձ իբրև հոգեբան շատ դժվար է աշխատել, որտեղ այս պահին նա մի բան ասում, հաջորդ պահին ուրիշ բան ասում, դու պետք է մեկի բերես, ինքը իր մեջ, այդ մեկին չի բերում, դրա համար նաև եթե մենք ասում ենք, որ մեզ օգտագործում են, առաջի օգտագործվածը հենց ինքն է դառնում, որովհետև ինքը բան անում, ինքը այդ կարգի մարդիկ իրանք դառնում են շատ հարմար գործիքներ, հա, ասենք թե նրանց համար այս ինքն է պատվիրատու, չգիտեմ ով է պատվիրատու, ինքը կարող է հետո շեղվել մյուս բանը, որովհետև տեսեք, ինչի է պատվիրատուի հարցը որն է, չէ, եթե ես ունեմ ազգային պատկանելիություն, ես պետք է ամեն ինչը այն համեմատ նրան, ինչը որ ասվել է, չէ, ես պետք է այնպես անեմ, որ իմ ազգի հոգեկան, հոգեբանական վիճակը մնա ստաբիլ։ Ինչից երևաց, որ նա տես բան է անում։ Չկա այդ բանը, ես դրա այո, ինքը ավելի գրգռում է, ավելի ցնցում է մարդը, այդ ավելի իրավիճակը, ոչ մի բանում երաշխիք չկա, չէ, որթեկորույս մայրը նստած սպասում է, նա ձեն չի հանում, որ իրան այդ իրա վշտին համեմատ 2 կոպեկը տալ, մեծ գումար է, բայց վշտին համեմատ միևնույն է, իր երեխայի արագինն է դա, հասկանում եք, ու ինքը չի բանանում, չի ասում, դավայ արագի մեջ այս գումարները տան կախման մեջ չպահենք, հասկանում եք, փաստորեն բարձում է 50-60 նոր ինչ որ անտառներում մնացել են 6, հա, զինվորներ, կարողացել են ինչ-ինչ կապ գտնել, ասել որ կենթանին, այստեղ էլի անտեսվել է, Նաիրա Զոհրաբյանն էր պատմում, պրոդյուսեր Արմեն Գրիգորյանն էր դրա մասին պատմում, անտեսվել է հենց վարչապետի կողմից ինչ որ կողքը, ինչ որ մի տահաս խորհրդական ասել այդպիսի բան չի կարող լինի, հետո պարզել է որ դրանք չես իմանում ով է ում ինֆորմացիա տվել, հիմա արդեն այնքան շատ կասկածներ կան, որ չի բացառում, եթե ներսից են տալիս։ Հետո գերի են հայտնել ու սպանել են այսինքն այսպիսի բաներ կա։ Ամոթի զգացողություն ունի թե ամոթի զգացողություն մեկն ասեց իրենք ընտանիքում ամոթի զգացողություն հանդիպեց, թիմը չունի, կա այդպիսի բան։ Դա գիտեք, էլի ենթադրաբար կարող եմ ասել, համենայն դեպս ոնց հայերեն ասեմ, բույտիսնինա է, եթե նույնիսկ կա էր, չէ բոլորի մոտ, նույն Ալենա Սիմոնյան, նույն Թորոսյանը, նույն բանը, չէ, իրանք հայ են, չէ, իրանք հայ տղաներ են, չէ, և ինչ է իրենց բանի օրոք, ինչ վիճակում են հայտնվում, իրենց հասակակիցները, իրենցից փոքր իրենց, եթե նույնիսկ ունեն, վատը իրենց կառավարության հետևանքով, ինչքան գիտակցում են և մեղքի զգացում ունեն, ինձ թվում է դա շատ ներս մտցրած է։ Այնուամենայնիվ ունեն մեղքի զգացում։ Ես համենայն դեպս ես շատ եմ ուզում հավատալ նրան, որ ունեն, բայց կարող է ես էլ մի քիչ ուտոպիստ եմ, հա, ես դա ավելի լավ եմ մտածում, քան թիմը ունի ծաղրացու այլանդակներ, դա արդեն պարզ է, 3-4 անգամ տարբեր կերպ այդ անձիկ հրապարակել եկել։ Մի զարհուրելի տիկին հայտարարում ասում է Շուշին ադրբեջանական է իհարկե, Արցախը ադրբեջան է իհարկե, մի տականք էլ հայտարարում է թողնեն մոր ու մանու թուրքերը մորթեն, մենակ թե այս տականքները իրենցն են, իրենց դրոշակակիրներն են, իրենց
ծառաներն, այս ստրուկները, չգիտեմ ինչ։ Եթե դեռ այսպիսի գործիքակազմ է, Դե իմ ուտոպիան ավարտվեց, չէ, օգտագործում է իշխանությունը։ իշխանությունը, ինչու է շարունակում այսպիսի այլանդակ գործիքակազմ օգտագործել Որտեւ իրենք եւ դա մարսվում է, դա ունեն այդ առաջադրանքները, որը պետք է դեռ միջև վերջ կատարված չի։ Ուրեմն իրենց մեջ ի՞նչն է հավատված։ Երևի մարդ լինելը, համենայն դեպս քրիստոնյա չեն։ Համենայն դեպս։ Ընդհանրապես, այս իշխանության առաջ գալը, այս իշխանությունների ողջունողների մեջ, էլի կարող է Այսօր գալիս է աղանդների նաև հարցն է գալիս։ Չէր կարող մարդը, իրական հավատացյալ մարդը ողջունել այսպիսի իշխանությանը, որտեղ այս մարդիկ դագաղներ էին տանում զվարճանալով երաժշտության տակ։ Այո, այս մարդիկ բերում էին, հա, մորթել, սպանել, մերժել, հավատացյալ մարդը քիչ թե շատ հումանիստ տեսակը կարող է ողջունել Նիկոլ Փաշինյան տեսակը եւ այդ թիմ, հա, ընդհանրապես։ Դե մեզ արմել հիմա ինչ է կատարում, չէ՞ որ մենք աղանդավորներին մենք իրավունք չունենք, չէ՞ որևէ բան որ դա ընդունված է եւ այլն, իհարկե չի կարող Անժելա ջան։ Ես համարում եմ որ օրինակ համար աղանդավորները, ես ունեմ իմ տեսակետը, դա իրանց գործն է, ով ինչին է հավատում, բայց ես հավատում եմ որ ես մի գաղափար ունեմ, որ իրենք իրանց պապերին դավաճանողն են։ Այո, որտեղ նա պապի կրոնը փոխեց անհասկանալի ինչ որ մի բանով։ Հետևաբար նա ինչ ունի, նա ուրեմն կարող է ունենա հոգեբանորեն, նա ունի միջանձնային ընտանեկան կոնֆլիկտ, որ չի ընդունել հորը կամ պապին անձնապես, կամ ուղղակի նա մեծացել է բոլորովին առանց բարոյական արժեքների, դրանից դուրս է մեծացել, որտեղ ցանկացած աղանդավորը դա կապ չունի ինչ ազգություն ունի, որտեղ աղանդավորը ինքը արդեն ազգություն չունեցող մարդ է, նա տրանզիցիա չի պահում։ Ես այս փողոցում, որ հիմա իմիջիայլոց շատ ավելի քիչ են, ես փողոցում մոտենում եմ, հարցնում եմ եւ հիմա կարող է իրանքեր են նայում կհիշեն, որ ես հարցնում եմ, ասում եմ պապդ քեզ ինչ վատություն ա արել, որ դու իր կրոնին մերժում ես, հա, եւ հիմա փաստորեն ձևավորվել են այդ մի շերտից են ձևավորվել մարդիկ, որոնք որ բերել են նրան ինչին որ մենք եւ հասանք, նաեւ դա էլ կա։ Հիմա տեսեք, դուք ասացիք ձեր խոսքի մեջ, որ մի մասը հոգնած է, մյուս մասը թերևս չի ուզում ընդունել, որ ինքը կամ հիմար է, կամ սխալվել է, չէ՞, այս ամեն ինչից հետո շարունակում։ Այո։ Սթափության պահը երբ, ինչից հետո կարելի է եւ ինչքան դեռ ժամանակ ունի Նիկոլը այս մանիպուլյացիաներ շահարկել եւ պահել, եւ ինչպես դուք ասացիք, հա, ձեր խոսքի սկզբում իր ելույթում, այդ չգիտեմ ինչքան է ձգվել այդ ելույթը, այսպես ոչ մի տրամաբանական բան չկա, հա, սուտ, մանիպուլյացիա, ավանտյուրա, շահարկումներ, այսպիսի բան, ինչ որ կեղծ թաթերական ինչ որ բաներ, ինչքան դեռ ժամանակ ունի ինքը։ Անժելա ջան, հիմա ձևավորվեց մի հատ միտք, որը առաջ չէր գալիս, ասեք ինչքան կարևոր են լինում այս կարգի խոսակցությունները։ Ուրեմն այդ 30%-ը, հա, ստատիստիկա ունենք, որ 30%-ը դեռ իրանց կողքին են կանած։ Այդ 30%-ի մեջ ինձ թվում է շատ մեծ տոկոս հիմա մտքովս ածավ հենց այդ աղանդավորներն են։ Իսկ եթե իրենք աղանդավոր են, իրենք արդեն լրիվ իրենց հոգեբանությունը, իրենց հոգիները վաճառած է սատանաներին, հա, իրենք բոլորովին իրենց կուրքը բոլորովին ուրիշ տեղ է, դա ոչ ոգեղեցություն է, ոչ Աստված է, որ իրենց վրա սկսեցին եւ երբ որ 96-97 թվականին իմ ամուսին Արմեն Ներսիսյանը, որ խոսում էր աղանդների սարսափի մասին, դա բոլորովին ոչ մեկին դա չուզեց, այս ժամանակ դեռ օրենքը ընդունված չէ։ Դրա համար մենք կարող ենք հասկանալ, որ այս աղանդավորական բոլոր շարժումները իրանք կազմակերպվեցին հենց սենց օրերի համար, որ իրենցից արդեն մի բանակ դուրս գա, հա, իրենք իհարկե շատ գաղտնապահ են, իրենցից դու ոչ մի բան չես կարող իմանալ, դա էլ է իրենց մեջ դրված, դրա համար ինչքանը կմնա, դե այդքան է, արդեն եթե ուղեղը լվացած է, արդեն այդքան էլ կարող է մնա, միջև որ արդեն պետք է։ Այսինքն մեր այդ ուղղությամբ չաշխատել դարձի վերել։ Չէ, իրենց այսպես ասենք աղանդավորներ եւ ինչու ոչ նաեւ այդպես կարող ենք ասել հոգիները վաճառած, թե դժվարանակ ասել նաեւ
ինչ որ իմաստով միասեռականները, սեռական Դե այդ իհարկե չէ, դե դրա իրենք պրոստը ինձ թվում է իրենք դեռ շատ աղանդավորները ավելի շատ թիվ են կա, չէ, ինչի պիտի դժվարանամ։ Իրենք էլ են, չէ, ով է այդ միասեռականով է դառնում, իրանք շատ տրագեդիայով մարդիկ են, որոնք ասենք թե պաշտպանություն են փնտրում։ Միասեռականության առանցքը դա է եւ իրենց համար այդ ինչ որ ամպագորգոր բարերը ասողները եւ այլն, իրենց թվում է որ պաշտպանողը իրենք են։ Հասկանում եք, միասեռական այդպես է դառնում, նա մեծանում է անպաշտպան։ Տեսեք, մենք այսօր պաշտպանության, անվտանգության այդ բարերը ոնց որ sense կարմիր գծով անցնեն, հա, մեր այսօրվա զրույցի ժամանակ, իրանք են անպաշտպան, իրանք պրինցիպի իրանք շատ մեղք են։ Իրենց մեջ պաշտպանություն պես է։ Այո, իրենք դրա համար իրենք էլ խմբավոր եւ իրենց նկատմամբ են երկար աշխատել։ Եվ ես գիտեմ, որ շատ տղաներին հենց արել են այդպես, չեմ ուզում փչացնել բառը ասել, բայց ուրիշ բառ չեմ գտնում։ Այդպես են արել, որ իրենց բաները բանակը համալրվի, նաեւ էդեր կա։ Չէ, էդեր են, չէ, էդեր իրենց աժ եւ ձախ ձեռքերն են դառնում, չգիտեմ որ մի ձեռքն է դառնում։ Հասկանում եք, իհարկե այդ բոլոր բաները կան։ Դրա համար փաստորեն մենք կարող ենք հիմա արդեն ցանկացածը մեզանից կարա ասի, որ ով որ իր կողմից է, ուրեմն նա կամ էս, մենք արդեն բուլիտներով հասկացանք կամ էս, խնդիրներ ունեն։ Իսկ ով որ դեմ են այս շարժմանը, իրենք իսկապես քրիստոնյա են, իսկապես ուզում են ազգը փրկեն, իսկապես այն մեր Հայաստանի, հա, այն երկերը, որ մենք այն ունենք, այդ լացակումած, հա, երբ որ այսքան տարիներ ես աշխատում եմ այդ դեպրեսիաների հետ, այս պատերազմից հետո, այս բոլոր ցույցերից հետո ես հասկացա դարավոր դեպրեսիան որն է, եւ նաեւ մենք հիմա ինչով ենք վտանգված, որ ոնց որ թե արդեն ծնվում էր մի սերունդ, որը պիտի որ արդեն ավելի հանգիստ ապրեր, այո, հա, ավելի հանգիստ ապրեր, արի ուտես մենք էլի հոգեբանորեն էլի մենք հետ մղվեցինք, չգիտեմ քանի տարի հետ։ Այստեղ այդ է եւ դրա մասին ոչ ոք չի մտածում։ Հասկանում եք, եթե ես գալիս եմ դες մոտ, ինձ ասում են, «Տիկին Սակրան, դուք դարել եք բան, հա, քաղաքական, ինչ քաղաքականություն, ինչ քաղաքականության մասին է խոսքը, երբ որ մենք վաղը ինչ ուզում եք, որ բոլորս մենք ծրվենք, հա, ստեղից, այդ ենք ուզում, հա, որտեղ այդ մարդ չմնա, դրան ենք տանում։ Եվ վերանանք իբրև ազգ в конечном итоге, վերջը։ Այն որ չես ասում, դրան տանենք, բա մի դեպի մենք չպիտի այդ ես եմ ասում մեկ քառորդ հայի արուն ունեցողը, բա մնացածը ոնց պետք է դրա մասին մտածի։ Այնուամենայնիվ ճանապարհ կա։ Իհարկե կա ճանապարհ։ Որպեսզի թույլ չտանք, հա, այս տեսակը, այս որակը մի կողմից դուք ասեցիք աղանդավորներն են պաշտպանում Նիկոլին, միասեռականները, որովհետև իրենց բաների մեջ են, շարքերի մեջ են։ Ասիկ այսպես է ստացվում, եթե այ հարուստներին այսպես էսի, դա նշանակում է չար, չկայացած մարդիկ։ Այո, շատ, այո։ Մարդը իր չկայացածության մեղավորությունը որոնցով հիմա ղեկավարում են նրանք, ովքեր որ ղեկավարում են։ Ես տնգետ եմ եղել, դպրոցում վատ եմ սովորել։ Իհարկե, պապաս էս ա եղել։ Համալսարանը կամ չգիտեմ տեխնիկում ուսումնարանը գումարով եմ ավարտել, այս եմ արել։ Չէ, նա չի ասի, որ քերինա բռնաբարել փոքր ժամանակ կամ ինչ որ նա չի ասի, չէ, նա հիմա պետք է չէ կոստյումը, բայց մյուս դեպքում որ իրենից էր կապված ոչ մեկ չէր խանգարում, որ ինքը սովորել, ասեք այդ չի արել։ Հիմա մեղավոր է փնտրում իր չկայացածության մեջ, ինքը չի ասում, չէ, տնգետ եմ, անգրագետ եմ, ոչ մեկ սովորական պատշար անգամ չի ասի, չէ, խարդախ եմ, ազնիվ չեմ, լավ պատ չեմ, շատ դրա համար իմ մոտ չի ստացվում, որտեղ չի կարող նորմալ պատշարի մոտ կյանքը չստացվում է։ Իհարկե չի կարող։ Անգամ նորմալ հավաքարարի մոտ տաշած քարը գետին չի մնում, իհարկե։ Դրա հիմա տեսեք, այս սակն էս որակն էլ է շատ, այն էլ է շատ, էսել է շատ բարդ է լինելու։ Շատ բարդ է լինելու, դες որակները կան, դե արի 40-50 տարեկան մարդուն, չկայացած մարդուն, որ իր բոլոր, հա, մեղավորությունները, այո, փնտրում է ուրիշի մեջ, իհարկե։ Հետևաբար չգիտեմ, ճանապարհը որտեղ է Տիկին Զատուրյան, ճանապարհը այո, ստապության։ Այլևս այս մարդկանց հետ գործ չունենալ, հասկանալ, որ շատ գրագետ ձևով այդ ուժերը թուրքական արևմտյան գտան իրենց Նիկոլին, շատ լավ կարողացան մեր երկիր այսպես տակնու վրա, տանել դժողքի բերան։ Հիմա ես ուզում եմ հասկանալ
Պետք է ուշադրություն Մենք իրենց պետք է- դարձնել, թե մենք պետք է չգիտեմ դա ով կվերցնի իր վրա, պետք է շատ հստակ ծրագիր լինի, որ մենք մեր ուղին, որը շեղեցին մեր ուղին այդ միտինգներով, լավ կյանքը խոստանալով շեղեցին, երբ որ Էլտոն Ջոնը եկավ մեր սուրբ օրով, Սարդարապետի օրով, եկավ երկիր, ոչ ոք չասեց, Էլտոն Ես կոնկրետ Ես եւ էլ եմ շատերը շատ- ասում էին, որ Հա։ մի պատուհաս նախագահ ունենք, ընդ որում այդ նախագահի պատուհաս լինելը ամեն օր իր գործողություններով տեսակ երեք էլ այդ ստորագրել եւ կապած է գենշտաբի, ասում են, որտեղ ոչ մի բան պատահական չի լինում։ Ոչ մի բան պատահական չէ, եթե մարդը բերում է Էլթոն Ջոնին իր ամուսնու հետ եւ բոլոր բաներում գրվում է Եվ ինքը Սարդարապետի ֆոտոյի վրա սելֆի անում, արդեն ազգը պետք է ոտքի կանգներ, արդեն ազգը պետք է որտեղ Էլտոն Ջոնը նա ունի, բայց նաեւ դա մեր իրավունքն է, չէ՞, մեր սուրբ տեղերով պետք է մտնի, ինքը իր իրավունքն է, բայց դա իր իրավունքն է։ Աշխատեցին, չէ՞, մի կողմից դուք ասում եք երկաթված անհավասարակշիռ, ինչ որ Նիկոլ են բերում, մյուս կողմից էլ անհասկանալի ուժերի ծառայով, անհասկանալի բաներով Սարգսյան են բերում նախագահ։ Արմեն Սարգսյանն է բերում, այսինքն ինչ գրագետ Այո, բան անել։ Այդպես, դե երևի մենք պետք է սթափվենք եւ ով որ գնում է այդ ցույցերին, նա պետք է հասկանա, որ նա մի անգամ բանավեճի ժամանակ մեր ընկերների տանը ես էլի նույն բանը ուղղակի ստեղ մենք իրար լրիվ հասկանում ենք եւ նույն ուղղությամբ ենք նայում, ապա այնտեղ իհարկե այդ մասաները եւ երբ որ ես տղաներից մեկին, որը որ պաշտպանում էր ներկայիս կառավարությունը, ասեցի կուզես քո տղեն համասեռամոտ դառնա, նոր հասկացավ ինչի մասին է խոսքը, այդ դրա համար հիմա մեր լսողներն են այն որ գալիս հաստատվում է, որ այս փոփոխությունը արժե համակարգային։ Այո, լրիվ նա մի տղա ուներ, այդ ում հետ ես խոսում երիտասարդ տղամարդ էր, նա մի որդի ուներ, ասեցի ուզում ես ուզում չէ, ես չարծրեցի, ես ասեցի ուզում ես համասեռամոտ դառնա, այստեղ ինքը լռեց։ Հիմա դրա համար մեր լսողներն են թող ընտրությունը կատարեն թեկուզ այդ նախադասությամբ։ Իր երեխան, իր քրոջ երեխան, եղբոր երեխան։ Այսինքն իրենց հետևից գնացողը այդ ճանապարհն է։ Դա այսինքն գիտեք ոնց է, որ ճանապարհն է դա ամեն մեկի անձնական գործն է, բայց դա հոգեբանությունն է փոխվում։ Այդ կարգի մարդը նա չի կարա պետական այր դառնա։ Այո, իր համար իհարկե պատկերացնեք հանկարծ պարզվի, որ կառավարության ղեկավարը տեղակալը մյուսը հենց այդպիսին է։ Այո, դա բան է։ Հետևանքը լինում են, որ մեկ էլ աշխարհից բացում ենք Դրա համար արդեն արժեքներ, արժեքային համակարգ չկա, հա, դժգույն քաղաքը Շուշին էր, այդ մեր հողը չէր, հանգիստ արդեն ամենաթողությունն է մտնում։ Այլանդակություն է, մեզ հիմա սովորեցնում է, որ հայկական չի, իրենց այլասերվածներով։ Այսօրվա կառավարությունը իր այլասերվածներով հրապարակում այդպիսի բան է ասում, կամ թող գան մոր ու մանկան մորթեն, նախկետ այլասերվածության մի բայց դա էլ արդեն ինչ է մտնում, դա արդեն այդ ինչ որ վրեժի ինչ որ տես բաների բան է մտցնում, որը ասենք թե եւ նաեւ որտես նախադասություն ասող կա, լսողը արդեն ագրեսիվ է դառնում, նա կգնա, տեսեք, արդեն թուրը թվանքի օտա գալիս, երբ որ ինչ որ մեկը տես բան ասում են, նորմալ մարդը, որը լսում է, որը կյանքում ձեր դանակել չի առել, նա կարող է ավարտում ենք արդեն իրենց պետք է բացատրել թե այլևս նորից եմ կրկնում այդ հարցը, երկխոսությունը այդ տեսակի, որ իրենց այդ ամեն ինչ պարզ է պետք է դադարել եւ փորձել այդ ճանապարհով։ Երկխոսությունը չի ստացվում։ Ես այսօր որ գալիս եմ ձեզ մոտ Անժելա ջան, ես հենց երկխոսության մասին ուզում եմ խոսել, բայց չի ստացվում երկխոսություն։ Դրա համար ամեն մեկը մեր տեղում եւ նմանատիպ հաղորդումները իրենք շատ կարեւոր են, որ ամեն մեկը իր տեղում ծանր թեթև անի մեր ասածները եւ վերջապես կողմնորոշվի։ Շատ լավ։ Ես կարող եմ շատ երկար ձեզ զրուցել, մեր ժամանակացավը վաղուց է, այլևս սպառվել է, մենք ուղիղ եթերում ենք, շնորհակալություն, որ հետևում եք մեզ, իմ հյուրները շատ սիրելի հոգեբան Իրինա Ծատուրյանը, քիչ անց մենք նորից կլինենք ուղիղ եթերում, խնդրում եմ մնալ մեզ հետ։ Շնորհակալություն շատ Անժելա ջան։